Սեփականության կամ հողօգտագործման իրավունք ունեցող անձանց կողմից այդ հողամասի վրա շենքեր կամ շինություններ ինքնակամ կառուցելը, ինչպես նաև բազմաբնակարան շենքերում կամ շենքերին կից ինքնակամ կատարված կառույցները, բացառությամբ գյուղական համայնքներում տնամերձ հողամասի վրա ինքնակամ կառուցված բնակելի անհատական տան առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 200-ապատիկի չափով։ Գյուղական համայնքներում տնամերձ հողամասի վրա բնակելի տուն ինքնակամ կառուցելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 100-ապատիկի չափով։ Հողօգտագործման իրավունք չունեցող անձանց կողմից պետությանը և համայնքներին սեփականության իրավունքով պատկանող հողամասերի վրա շենքեր և շինություններ ինքնակամ կառուցելը առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 400-ապատիկի չափով։ Վերը նշված նախատեսված արարքները կատարել շարունակելը սույն հոդվածի առաջին մասով նախատեսված կարգով տուգանք նշանակելուց հետո առաջացնում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 2500-ապատիկի չափով։